Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, ուրեմն տեսնում եք, Վարդենիս գյուղում կատարվում է գերեզմանոցների հարթեցման ճանապարհների հարթեցում եւ դա կատարել է Սամվել Ղազարյանի քրոջ որդի արշակը եւ գյուղի մեխանիզատորները, ովքեր որ ավտոներ ունեն, Ջիվան Համբարձումյանը, Արայիկ Գրիգորյանը, Արթուր Գրիգորյանը եւ այլոք, Վրեժ Ղազարյանը. Իհարկե ես էլ իմ ներդրում ունեմ, Վարդան Եղազարյանը. Արշակը ասեցի, արշակին ամենասկզբից եմ ասել, որ արշակը, ահա այս GCP-ն քշում է արշակը եւ կատարվում են ուրեմն հարթեցումներ։